哎呀呀呀呀！Ֆուտբոլը ինձ համար կյանք է։ Իսկ կյանքը նաև ֆուտբոլ։ Եվ ես ասում եմ այս ամենը նրա համար, որ ես իմ ամբողջ կյանքը անցկացրել եմ ֆուտբոլում։ Սկսած պատանեկան տարիներից մինչև այժմ։ Եվ եթե չլիներ ֆուտբոլը, միգուցե ես չունենայի նաև այս մասնագիտությունը մեկնաբանի, որովհետև ինձ ֆուտբոլն է այսպես ասած ստիպել դառնալու մարզական մեկնաբան։ Ֆուտբոլիստ չհաջողվեց դառնալ, բայց մեկնաբան դարձա։ Ուրեմն ֆուտբոլը ամենազորն է եւ ֆուտբոլի ձգողական ուժը շատ մեծ է։ Դրա վառ ապացույցն է այսօրվա ներկայիս ֆուտբոլը, սկսած մանկապատանեկան ֆուտբոլից մինչեւ աշխարհի առաջնության, Եվրոպայի առաջնության եզրափակիչները։ Մենք վերջերս դիտեցինք, հանրային հեռուստատեսությունը ցուցադրեց Եվրոպայի առաջնության ամբողջ ընթացքը, ընդ որում առաջին անգամ, եւ մենք գործնականում տեսանք, թե ինչ է ֆուտբոլը։ Ամբողջ աշխարհը մոտ 1 ամիս հետևում էր Եվրոպայի առաջնության ընթացքին։ Սկսած շարքային ֆուտբոլասերից, վերջացրած երկրի ղեկավարներով, ահա ինչ է ֆուտբոլը։ Ինչի պետք է գողնեմ։ Որ ինչքան կարողացավ այնքան էլ խաղաց։ Պիասեմ, որ գոհեմ, որտեվ լավ են խաղում էլի։ Գոհեմ։ Ոչ։ Ճիշտ արդյունքներն անսպասելի էին Հունաստանը կարգում, բայց գոհեմ, ինչի ոչ։ Լրիվ։ Արդյունքները ճիշտ ասած շատ անսպասելի էր, բայց հույներին շատ եմ սիրում ու ուրախ եմ իրենց համար։ Ես գոհեմ այնքանում, որ ես համարում եմ դա չեմպիոնատ աութսայդերով։ Սարսափելի դժ գոհեմ։ Անակնկալի եկա էլի։ Իհարկե գոհեմ։ Եվ այս առաջնությունը ես ռեպորտաժների ժամանակ բազմաթիվ անգամ նշել եմ, որ ամենաանկանխատեսելի առաջնությունն էր Պորտուգալիայում անցկացված Եվրոպայի առաջնությունը։ Եվ մարդիկ գուշակություններ էին անում, չէ՞, այս առաջնության ամբողջ ընթացքում, եւ երևի թե առաջին անգամ Հայաստանի բնակիչները այդքան խորացել էին այդ ասպարեզում, այսպես ասեմ։ Եվ ով կարող էր ենթադրել, որ Հունաստանը կնվաճի Եվրոպայի չեմպիոնի կոչում։ Ոչ ոք երևի նախապատվությունը Հունաստանին չեր տվել։ Իսկ գիտեք, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ եվրոպական գրանտ հավաքականներին այսօր ձեռնոց են նետում այն երկրները, որոնք այնքան էլ, այսպես ասած, ճանաչում չունեն համաշխարհային ֆուտբոլում։ Եվ հիացրեց Հունաստանի հավաքականը իր տակտիկական մտահղացումներով ֆուտբոլային։ Ինչ որ նորություն չմցրեց համաշխարհային ֆուտբոլում Հունաստանի հավաքականը, բայց հստակ իրացրեց մարշի տակտիկական մտահղացումները բարձր կարգապահության շնորհիվ։ Մեկնաբանը իրավունք չունի որևէ թիմի երկրպագելու։ Ես ինձ այդպես տրամադրել էի, որովհետև նույնիսկ խորհրդային ժամանակներում, երբ մենք վարում էինք Արարատի մասնակցությամբ հանդիպումները, մեզ ասում էին, պետք է ցույց չտաք այդքան, որ դուք երկրպագում եք Արարատին, բայց մենք ո՞նց կարող ենք ցույց չտալ։ Բայց մյուս կողմից մեզ ճիշտ էին ասում, որովհետև եթե ինչ-որ մի թիմի երկրպագում ես, դա ազդում է քո ռեպորտաժի վրա։ Եվ ես այդ ոճով փորձեցի մեկնաբանել Եվրոպայի Պորտուգալիայում անցկացված առաջնությունը։ Բայց եւ այնպես ամեն ոք սրտի խորքում ինչ որ մեկի համար ցավում է, ինչ որ ուզում է, ինչ որ իր սիրած թիմը հաջող խաղա։ Իմ սիրած թիմը դա Ֆրանսիայի հավաքականն էր, որը ցավոք ձախողեց ամբողջ առաջնությունը։ Երկրպագում էի Ֆրանսիային, բայց մտածում էի, որ Չեխիան կգրի։ Չեխիային։ Ոչ մեկին։ Առանձնահատուկ ես Պորտուգալիային էի բալետանում, բայց Հունաստանն է աչք խաղաց, շատ ուժեղ պաշտպանություն ունի, ապրեն իրանք։ Ռուսիա։ Ռուսիա не играет в футбол, но всё-таки ближе к нам, сородичи всё-таки.
Իսպանիայի թիմն է ուզում չեմպիոն դառնալ, բայց Հունաստանը դառավ։ Հույները մեր օլիմպիական խաղերի առաջիններն են, չէ՞, հույները։ Մեր չեմպիոն հիմնական հույների խաղը դուր եկավ։ Պորտուգալիա։ Սիրիացիս թիմն է Պորտուգալիա։ Անգլիայի թիմը։ Հունաստանը։ Անգլիա։ Հույներին։ Գերմանի։ Ճիշտ Չեխերն էին լավ խաղում այս տարի ու ահագին հետաքրքիր էր։ Չեխիա։ Իտալիա։ Ես Իսպանիա։ Ֆրանսիան, բայց ցավոք սրտի պարտություն տարավ։ Գերմանիա։ Պորտուգալիան է երկրպագում, բայց որ Հունաստանը գրեց իրանց հալալա պոստ, ուղղակի կարողացան որպես թիմ իրանց անեն, էլի։ Ճիշտ ասած ֆուտբոլից այդքան գլուխ չեմ հանում, դրա համար բան չասեմ։ Այ Եվրոպայի այս տարվա առաջնությունում այսպես ասած չկար մեկը, որ ասենք հայտնություն լիներ ֆուտբոլում։ Օրինակ ինչպես նախորդ առաջնություններում էր, ասենք նախորդ աշխարհի առաջնությունում Զիդան, դրանից առաջ Ռոնալդո, դրանից առաջ աշխարհահռչակ շատ ֆուտբոլիստներ, այս առաջնությունը այդպիսի այսպես ասած ընդգծված առաջատար իհայտ չբերեց։ Բայց եւ այնպես կային ֆուտբոլիստներ, որոնց վրա, որոնց խաղով մենք բոլորս հիանում էինք, դա Հունաստանի հավաքականի դարպասապահն էր, Հունաստանի հավաքականի ավակը եւ այն ֆուտբոլիստը, որը 2-3 գլխի գեղեցիկ հարվածներով արջևի գծում հանդես եկող խաղացողը շատ 2-3 գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ։ Բայց նրանց էլ չի կարելի այսօր ֆուտբոլում առաջատար համար։ Իսկ նախկինում ինձ շատ դուր է եկել Պելեն, դուր է եկել Պլատինին, Կրոյֆը դրանից առաջ։ Այդպիսի ֆուտբոլիստներ կան, իհարկե նաև Մարադոնան, որի շնորհիվ, որի բարձր վարպետության շնորհիվ արգենտինական ֆուտբոլը նվաճեց բարձունքներ։ Դրանք են ֆուտբոլիստները, որոնք իրենց ուսերի վրա կարող են տանել ամբողջ ծանրությունը եւ անհատական վարպետության հաշվին նաեւ դարձնեն իրենց թիմին չեմպիոններ։ Ֆրանսի ֆուտբոլիստ ես Ֆիգոյի Բալեշչիկն եմ։ Նեդվեդը երևի։ Ռաուլին եմ երկրպագում եւ Զիդանին։ Ընդհանուր ֆուտբոլի թիմի համար։ Ես հույների համար եի պայքարում։ Լուիս Ֆիգո։ Զինեդին Զիդանը։ Զինեդին Զիդանը։ Բեքհեմը։ Խաղացողների մեջ։ Երևի Նեդվեդին։ Բեքհեմին երևի։ Ինձ դուր է գալիս Զիդանի համառությունը իր տարիքի համեմատ, ու երևի էլ ոչ ոք։ Ես ընդհանրապես ոչ մեկին չեմ երկրպագում։ Այ Ֆուտբոլը, քանի որ կոլեկտիվ մարզաձև է, նախ եւ առաջ կոփում է մարդկային, այսպես ասած, ֆիզիկական բարձր որակներ, կամային բարձր հատկանիշներ։ Կոփում է նաեւ կազմակերպական, մարդը կարողանում է ընթացքում նաեւ կազմակերպական ունակություններ ձեռք բերել։ Ցավոք սրտի ֆուտբոլում կա նաեւ այսպիսի մի բան։ Խաղադաշտում տեսնում ես մի բան, մարդու մեջ այդ որակները, երբ որ ֆուտբոլը ավարտում են, անցնում են մարզչական աշխատանքի, զգում ես, որ այդ որակները, ինչքան էլ մենք տեսել ենք տրիբունայից այդ խաղացողի մեջ, գործնականում չի երևում, երբ նրանք անցնում են մարզչական աշխատանքի։ Իհարկե, խոսքը չի վերաբերում բոլորին, բայց մեծամասնությանը։ Տղամարդը պետք է ունենա այդպիսի որակներ, նաև կամային բարձր հատկանիշներ, որ կարողանա հաղթահարել դժվարություններ։ Պետք է նաև ունենաք կազմակերպական, այսպես ասած, հատկանիշներ, դա չի վերաբերում աշխատանքին, ընտանիքում էլ պետք է տղամարդը ունենա այդպիսի որակներ, որ կարողանա ղեկավարել իր ընտանիքը այնպես, ինչպես վայել է տղամարդուն։ Ու ես գտնում եմ, որ եթե ընտանիքում էլ տղամարդը իր բարձրության վրա է, այդ ընտանիքը ամենաբարձր կարգի ընտանիքն է, եւ շատ եմ հարգում այդպիսի ընտանիքներ։ Իհարկե կան նաև հակառակ պատկերներ, որը ես չեմ ընդունում։
ինձ թվում է նախկին դաստիարակությունը վատը չի եղել եւ այսօր մենք միչեւ հիմա էլ ինձ թվում է ապրում ենք այդ շնչով։ Համենայն դեպս ես քիչ առաջ ասացի, թե ինչ հատկանիշներ պետք է ունենա տղամարդը։ Ես ուզում եմ, որ այդ ամենը սերմացվի նաև երիտասարդի հոգու մեջ, այսպես ասեմ։ Ես սիրում եմ այն երիտասարդներին, որոնք ինտելեկտը բարձր է։ Գիտեք ինչ, ցանկացած միջավայրում երիտասարդը պետք է կարողանա իրեն դրսևորել, ինչպես հարկն է։ Իսկ եթե նա չունեց, եթե չեղավ կիրթ, եթե չեղավ ազնիվ, եթե չեղավ բարձր ինտելեկտի տեր, բարձր մտածելակերպի տեր, ես չեմ կարծում, որ այդ երիտասարդը կարողանա հասնել այն ամենին, ինչի մասին հիմա ես ասում եմ։ Ես 17-18 տարեկանից միայնակ եմ ապրում Երևանում, տեղափոխվել եմ Թբիլիսիից Երևան, ու միայն եւ միայն ինչ կարողացել եմ ստեղծել, ինչի կարողացել եմ հասնել իմ եւ իմ ընկերների շնորհիվ։ Իստում այդքանը բավական է։ Ես ընկերությունը շատ եմ հարգում ընկերներին։ Եվ առանց ընկերների ես կյանքը չեմ պատկերացնում։ Մեր ֆուտբոլի ապագան ու առաջընթացը ես կարող եմ ասել, որ մենք ապագան կտեսնենք։ Գիտեք ինչ, շատ դժվար է, երբ որ տասնամյակներ շարունակ մենք ունեցել ենք ընդամենը մեկ թիմ և խաղացել ենք խորհրդային միության առաջնությունում։ Եվ ամեն ինչ ստեղծված է եղել այնպես, որ պետությունն է թելադրել, թե ինչպիսի զարգացում պետք է ունենա ֆուտբոլը։ Հիմա մենք այլ ճանապարհի վրա ենք։ Մենք եթե մեկ թիմով, երկու թիմով ենք մասնակցել կամ 3-4 թիմով ենք մասնակցել խորհրդային միության տարբեր առաջնություններին, հիմա մենք անկախ պետություն ենք և մենք պետք է կերտենք մեր հաջողությունը։ Կարծում եմ խաղամակարդակը դեռ բավականին ցածր է, սակայն առաջ խաղացում կա։ Թույլ եք ասում։ Ինչ էլ չեմ խաղում խաղերը։ Ես ուզական հարգում եմ։ Առաջընթաց չունի, ինչ կարող եմ ասել։ Գնալով զարգանում է։ Սենց որ առաջ գնալ, մի քանի տարի հետո շատ լավ կլինի։ Ընկերները զարգացում չեն տեսնում, հրանկար չեն տեսնում։ Դի ֆուտբոլ պետք։ Բա ինչ ա պետք։ Աբրելա պետք։ Այ, յայ, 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 յայ։ Ես լավատես եմ։ Ու չեմ կարծում, որ հայը չկարողանա ֆուտբոլ խաղալ, չեմ կարծում, որ հայը չկարողանա կազմակերպել այս ֆուտբոլային տնտեսությունը, որպեսզի մենք հաջողություններ ունենանք։ Ուղղակի դրան պետք է ժամանակ եւ ճիշտ աշխատանք։ Գոլ։